Ինչ կասեք Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպեք կամ նա ձեր դիմաց դուրս գա։ Ոչ մի բան չէ, ասի բալես, ոչ մի բան։ Բացարձակ ոչ մի բան, բացարձակ։ Ոչ ուզում եմ հանդիպեմ, ոչ էլ ուզում եմ բանել։ Այդ երկու բառով ասելու բան չէ։ Ես կասեմ այն ինչ որ 18 թվին հենց առաջի պահից մտածել եմ իր հետ կապված, թե ինչի վիզ վերցրեցիր մի բան, որը ոտքիդ էիր գցելու ու ոտքիդ գցելու տեղը ջարդեցիր ժողովրդի գլխին, հա։ Այդքան բան է։ Ամբողջ զրույցը կծավալվի մենակ այդ ուղղությամբ։ Նույն կոնտեքստի մեջ կհիշացնեի, որ ինչպես այն ժամանակ եմ ասել, որ ինքը համայն հայության վարչապետը չէ, որ ինքը ապրում է վարչապետ անունով կղզում եւ մարդկանց իրոք փոքր խմբի վարչապետ է եւ այդ խումբը քանի գնաց ավելի փոքրացավ։ Ինչ պետք է ասեմ, որ ասեցի օգուտ պետք է։ Կհասնեմ, թոշակները շատ քիչ է, չնչին աշխատավարձ է, չեն գնահատում մարդու աշխատանքներին։ Արդեն 70 տարվա ստաժ ունեմ, բայց Եթե իմ դիմաց դուրս գա, այս փողոցը կա, մայթերը կփոխեմ։ Մեր դիմաց դուրս գա, կսեմ դավաճան։ Ես որ եղնի, ես իրան կարհամարեմ։ Կսեմ բա դիստեղ ջան, քիչ եմ արտար աշխատի։ Խոսերի դե տեղ տայի։